օրերը կարճանում են, տերևները դեղնում են, թթուները չվում են տաք երկրներ։ Երևի բոլորիս շատերի մտքով հենց առաջին այս նախադասությունն է անցնում, երբ որ պետք է աշնան մասին շարադրություն գրեն։ Բայց երբ որ 7-րդ դասարանում մենք շարադրություն էինք գրում, ես արդեն լրիվ ուրիշ պատկերացում ունեի աշնան մասին։ Մանանայում ժուրնալիստիկայի դասերի ժամանակ սովորել էի, որ եթե ուզում ես գրածդ հետաքրքիր լինի, մեջը պետք է պատմություն լինի, ինչ-որ սյուժե ունենա ու զարգացում։ Ու հենց այդ սկզբունքով էլ գրեցի շարադրությունս մի հատ աղջիկա մասին, ով մի հատ տերև ա գտնում գետնից դեղին, իր հետ ինչ-որ խոսելով, նրան ինչ-որ պատմություն պատմելով, տանում ա տուն ու գրքի մեջ պահում ա։ Բայց հաջորդ դասի ժամանակ, երբ որ մեր գրականության ուսուցիչը ստուգած բերեց գրավորները, ես շատ զարմացել էի, որովհետև 4 էի ստացել, չնայած ոչ ուղղագրական, ոչ կետադրական սխալներ չէի արել։ Ու հետո երբ որ դասարանցիներիս գրավորները նայեցի, իրանց մոտ կրկնվում էր նույն թրթուրները չվում են տաք երկրներ սցենարը, բայց իրանք ավելի բարձր գնահատական էին ստացել։ Ու ի՞նչն էր պատճառը, որ մեր ուսուցիչը ստանդարտից տարբերվող գրավորը ավելի ցածր էր գնահատել։ Ամերիկացի հոգեբան Սոլոմոն Աշը կատարել է մի փորձ, փորձի ընթացքում ինքը մասնակիցներին գրավում էր մի սենյակ, որտեղ սեղանին գնդիկներ էին դրված, սև ու սպիտակ, ու մասնակիցներից պահանջվում էր ընդամենը ասել այդ գնդիկների գույները, բայց փորձի իմաստը կայանում էր նրանում, որ բոլոր մասնակիցները, բացի մեկից, նախօրոք զգուշացված էին լինում, որ պետք է սխալ պատասխան տան, այսինքն սև գնդիկին ասեն սպիտակ ու հակառակը։ Ու փորձը ցույց տվեց, որ չզգուշացված մասնակիցների 75%-ը սև գնդիկին սպիտակ էին ասում, մենակ նրա պատճառով, որտեղ խմբում մնացածներ էին, այնպես ասել։ Ու օրինակ, եթե ես վերցնեմ այս մածունը, ձեզ բաժանեմ 10-10 հոգանոց խմբերի ու ամեն խմբում 9 հոգուն զգուշացնեմ, որ պետք է այս մածունը ասեք, որ սև է, ապա այն չզգուշացվածներից ամեն 4-ից 3-ը ասելու են, որ մածունը սև է, մենակ թե չտարբերվեն մնացածներից։ Ու հոգեբանները այս երևույթը անվանում են կոնֆորմիզմ, այսինքն երբ որ մարդը թաքցնում է իր մտածելու ձևը կամ փոխում է իր մտածելու ձևը մենակ դրա համար, որպեսզի չտարբերվի մնացածներից, բայց այդ չտարբերվելը իրականում իր հիմունքներն է, իր հիմնավորումն ունի, որտեղ շատ հաճախ ինքներդ էլ երևի գիտեք, որ ուրիշ ձև մտածող մարդիկ ոչ նորմալ են համարվում, ու դրա համար մենք պատրաստ ենք հրաժարվել մեր գաղափարներից, փոխել մեր մտածելու ձևը, բարի սկուն իմաստով սևը սպիտակ անվանել մենակ դրա համար, որ նորմալ համարվենք, ու ըստ ձեզ այդ նորմալ է։ Միշտ էլ կգտնվեն մարդիկ, ովքեր չեն ուսնի ձեր արածը, բայց նույնքան էլ մարդ կգտնվի, որ ձեր ուրիշ մտածելակերպը կգնահատի, ու մի մնացեք կոնֆորմիզմի սահմաններում, որովհետև այդ սահմաններից այն կողմ կրեատիվությունն է։